Արևս։ Էդ ինչու ես տես ցածր ձայնով խոսում։ Քնած մարդ կա։ Ասա էտա նաշենը ժամին ով է քնած լինում։ Չնայած քո տնեցիկ այնքան մեծ են, կարան այս ժամին քնեն են։ Հերի, կամաց եմ խոսում, որովհետև մոռացել ես, որ բանենք պայմանավորվել։ Ա, ոնց չեմ հիշում, արևս։ Հենց այդ հարցերով էլ խառն եմ, դրա համար եմ զանգել։ Լսի, դու կնքված ես։ Ինչի ես հարցնում։ Ոնց ինչի եմ հարցնում։ Տեր հոր մոտ էի, ինքն էլ ասաց, որ հարսը անպայման պետք է կնքված լինի։ Դե ես կնքված եմ, ասացի քեզնից էլ ճշտեմ։ Անգելինա, ինչով օգնեմ քեզ։ Սեղանի շուրջ նստելու։ Ռոբ ջան, գնա նստի։ Հասկացա։ Մենակ հարցից շուտ պատասխանի, հա թե չէ ու անջատում։ Այո, այո։ Այսինքն կնքված ես։ Այո։ Դե աներոջս ու զոքանջիս էլ ջերմ բարևներ։